Իտալական Ferrari-ի տաղավարը ցանկացած ավտոսալոնում ամենադժվարամատչելին է եւ մշտապես մարդաշատ է։ Բոլորին հետաքրքրում է, թե ինչ նորություններ կան իտալական հռչակավոր մակնիշի մոդելային շարքում։ Ավանդաբար Ferrari-ն դատարկաձեռն չի գալիս եւ խոշոր ավտոսալոնների նախապատրաստում է մի որևէ նորույթ, չնայած մակնիշի մոդելային շարքն անկան էլ ընդարձակ չէ։ Իտալական մակնիշի համար հատկապես կարևորվում է Ժնևյան ավտոսալոնը, որտեղ թանկարժեք սուպերմեքենաների ներկայացման համար լավագույն հարթակն է իր տեխնոլոգիական եւ մրցարշավային լավագույն ավանդույթների եւ անկրկնելի դիզայներական լուծումների արագումարային մի որևէ մոդելի ցուցադրման համար։ Այդպիսի մի նորույթ հանդիսացավ կենտրոնադիր 8 մոխրոցային շարժիչով 488 GTB-ի կրակոտ կիսամրցարշավային տարբերակի Ferrari 488 Pista-ի ներկայացումը 2018 թվականի Ժնևի միջազգային ավտոսալոնում։ Ferrari մակնիշին հետևող յուրաքանչյուրը կարող է թվարկել մակնիշի քայլերի հաջորդականությունը եւ արձանագրել, որ նորույթի ներկայացմանը սպասում էին։ Եթե ներկայացվել է կուպեն, իսկ հետո նաև բաստանիկով սպայդերը, ապա ժամանակն է ավելի թեթև, կրակոտ և մրցարշավային նկրտումներով տարբերակի հրապարակումը։ Ferrari 8 մոխրոցային շարժիչներով մոդելները մշտապես ունեցել են իրենց սպորտային տարբերակները։ Ferrari Modena 360-ի դեպքում այն կոչվում էր Challenge Stradale։ Հաջորդ մոդելի Ferrari F430-ի դեպքում նրա սպորտային տարբերակը կոչվեց Scuderia, իսկ 458-ի Իտալիայի սպորտային տարբերակը կոչվեց Speciale։ Այժմյան 488-ի սպորտային տարբերակը կոչվում է Pista, որը նշանակում է Պասկուղի։ Ավանդաբար Ferrari-ն իր կենտրոնադիր 8 մոխրոցային նոր մոդելի ներկայացումից շատ չանցած ասպարեզ է հանում ավելի սպորտային եւ թեթեւ տրեկային տարբերակը, նախատեսված ոչ միայն ընդհանուր ճանապարհներին երթևեկելու, այլև անհրաժեշտության դեպքում տրեկներում, այսինքն հասկողիներում վարելու համար։ Նոր ներկայացվող Ferrari 488 Pista-ի նախորդները Ferrari 458 Speciale-ն, Ferrari F430 Scuderia-ն, Ferrari 360 Modena Challenge Stradale-ն եղել են բազային մոդելների ավելի հզորացված, հղկված, աերոդինամիկ բարելավումների ենթարկված, կատարելագործված եւ թեթեվացված տարբերակներ, որոնց տերերն օգտագործել են դրանք ոչ միայն եւ ոչ այնքան սովորական ճանապարհներին երթևեկելու, որքան վազքուղիներին վարելու համար։ Դրանք Ferrari Challenge առաջնության մասնակից մրցարշավային բոլիդների և սերիական մոդելների միջև դասվող կիսամրցարշավային քաղաքացիական մեքենաներ են։ Առաջին հերթին դուք ցանկանում եք վարելու հույզեր ունենալ։ Մենք կարող ենք ստեղծել ամենաթեթև, ամենաարագ և շուկայի ամենալավ բնութագրերով մեքենաները, ինչը նախկինում նույնպես արել ենք, բայց մեր հատուկ սերիան, որը կոչվում է Pista, կոչված է բացահայտելու մրցաշավորդին ձեր մեջ, որը կարող է արշավել վազքուղում։ Այսինքն, էական չէ, թե որքան հմտություններ ունեք, դուք անհրաժեշտություն չունեք լինել Սեբաստիան Ֆետել, որպեսզի վարեք 488 Pista-ն։ Այդ կոհորտային նոր մեքենան, որը ստացել է Pista անունը, ինչպես իր գաղափարական նախնիները, ստեղծվել է կենտրոնադիր 8 մոխրոցային շարժիչով բազային մոդելի հիման վրա, որը տվյալ դեպքում Ferrari 488 GTB-ն է։ Այս մոդելը ասպարեզ է հանվել ուղիղ 2 տարի առաջ, 2015 թվականի Ժնևյան ավտոսալոնում, իսկ դրանից մի քանի ամիս առաջ, 2015 թվականի սեպտեմբերին Ֆրանկֆուրտի ավտոսալոնում ներկայացվեց նրա բացվող տանիկով տարբերակը, որն ինչպես նախորդ 458 Spider-ը ստացավ կոշ ծալվող տանիկ, համարյա չտարբերվելով Berlinetta Coupe-ից։ Այժմ ավանդության համաձայն հերթը հասել է 488 մոդելի ավելի արագ ընթաց և սպորտային տարբերակի հրապարակմանը, որը ստացել է Pista անվանումը, ասել է թե վազքողային, մրցարշավային։ Ferrari-ի ցանկացած մոդել իրենից ներկայացնում է տեխնոլոգիական, աերոդինամիկ և դիզայներական նորամուծություններով ոշտված յուրահատուկ մեքենա, և այս առումով 488 Pista-ն նույնպես առանձնանում է որոշակի կատարելագործումներով և նորամուծություններով։ Ինքնին Ferrari 488 GTB բազային մոդելը
Աերոդինամիկայի եւ դիզայներական լուծումների տեսակետից հիանալի ցուցանիշներ ունի, որը 50%-ով բարելավել է սեղմի ճյուղերի ազդեցությունը նախորդ 458 Իտալիայի համեմատությամբ։ Սակայն Ferrari 488 Pistan այդ ցուցանիշը բարելավել է եւս 20%-ով շնորհիվ իր աերոդինամիկ նորամուծությունների, որոնք այստեղ հայտնվել են Formula 1-ից, ինչպես նաեւ Ferrari Challenge առաջնությունից։ Այսպես անմիջապես աչքի է զարնում արջևի կապոտի գծագրությունը, որն ուղղակի ցածիչնելով անհետանում է, չհասնելով արջևի բամպերին, եւ ստեղծում մի մեծ իջվածք, որի միջով անցնում է արջևի բամպերից եկող օդային հոսքը, սեղմելով մեքենայի առաջնամասը։ Արջևի բամպերի նոր գծագրությունը ակտիվ բացվող եւ փակվող էլեմենտներով եւ կողային թևերով Եթեւի անվակամարների վրայի նոր գծագրության հովացնող խորոշները ավելի մեծ մակերեսով հակաթևը բեռնախցիկին, ինչպես նաև նոր գծագրության դիֆուզորը շարժվող էլեմենտներով աշխատում են կամ օդի ճակատային դիմադրության նվազեցման կամ սեղմի ճյուղերի մեծացման համար, կախված կոնկրետ իրավիճակից եւ արագությունից։ Դրանցից որոշները աշխատում են շարժիչ եւ փոխանցումատուպի բազմաթիվ ռադիատորների հովացման համար։ Մեքենայի հատակի գծագրությունը նույնպես աշխատում է օդային հոսքի արագ անցմանն ու մեքենայի վրա ազդող սեղմի ճյուղերի մեծացմանը։ Ferrari 488 Pistan նույնպես, ինչպես իր նախորդները, անցել է նիհարեցման կուրս, որի արդյունքում քաշի կորուստը կազմել է 90 կիլոգրամ։ 1280 կիլոգրամ կշռող մեքենայի թափքի դետալները պատրաստված են ալյումինից եւ ածխապլաստիկ կարբոնից, որոնք օգտագործվել են նաեւ 40%-ով թեթևացված 20 մանուց անիվների պատրաստման համար։ 18 կիլոգրամով նիհարել է նաեւ 3.9 լիտր աշխատանքային ծավալով վեաձև 8 մխոցային շարժիչը, իհաշիվ տիտանից պատրաստված շարժաթևերի, կարբոնի ներազման կոլեկտորի, թեթևացված ցնկաձև լիսերի եւ թափանիվի։ 2016 եւ 2017 թվականների լավագույն շարժիչի տիտղոսին արժանացած այս երկտուրբինային V8-ի նորամուծությունները տվել են տպավորիչ արդյունքներ։ Ferrari 488 GTB 3.9 լիտրանոց վեաձև 8 մխոցային շարժիչն այստեղ 670-ի փոխարեն զարգացնում է 720 ձիաուշազորություն, 100 կմ/ժ արագությունը։ Ferrari 488 Pistan զարգացնում է ընդամենը 2.85 վայրկյանում։ Միանգամայն հասկանալի է, որ Ferrari-ի այս նոր տարբերակը ձեռնոց է նետում Nürburgring-ի ռեկորդագիր Porsche 911 GT2 RS մոդելին։ Ferrari-ի պատմության մեջ ամենահզոր 8 մխոցային այս շարժիչով մեքենան 200 կմ/ժ արագությանը հասնում է 8.3 վայրկյանում, իսկ առավելագույն արագությունը հասնում է 340 կմ/ժ-ից։ Նոր ջերմադիմացկուն ինքոնել համաձուլվածքից պատրաստված արտանետող համակարգն ավելի հյութեղ է հնչում։ Ռոբոտացված 7 աստիճանով ավտոմատ փոխանցումատուպը 0.3 վայրկյանով ավելի արագ է փոխանցում աստիճանները։ EDIF դիֆերենցիալ էլեկտրոնային բլոկավորումն ավելի կատարելագործված է աշխատում։ Հակատեղապտուտային slide slip control համակարգը ստացել է 6-րդ սերնդի կարգավորումներ եւ թույլ է տալիս որոշակի կողասարք, իսկ հատուկ այս մոդելի համար ստեղծված Michelin անվադողերն ու մագնիսային հելկով կարգավորվող ամորտիզատորները թույլ են տալիս ակնթարթորեն հարմարվել ուղղության կտրուկ փոփոխություններին։ Թեթևացված կարբոնակերամիկ արգելակային համակարգը թույլ է տալիս 1 մետրով ավելի շուտ կանգառնել 200 կմ/ժ արագությունից, քան բազային 488 GTB-ն։ Այս բոլոր նորամուծություններով հանդերձ նոր Ferrari 488 Pistan մնում է առավելագույնս բարյացակամ տրամադրված դեպի վարորդը, որը չի տիրապետում մրցարշավային վարման հմտություններին, միևնույն ժամանակ այնքան էլ դուր չտալով ժամանակակից հիբրիդային եւ էլեկտրական տենդեսներին։ Մենք դիտարկում ենք մեքենաների հիբրիդիզացիան եւ էլեկտրոֆիկացիան որպես մեքենայի բնութագրերի բարելավման միջոց, ինչպես ժամանակին արել ենք մեր տեխնոլոգիական նորարարական մեքենա լաբորատորիա La Ferrari-ի վրա։
Եվ քանի դեռ այն բարելավում է մեքենայի սպորտային բնութագրերը եւ նպաստում վարելու հաճույքին եւ հույզերին, ամենայն հավանականությամբ այդ տեխնոլոգիաները կիրառություն կգտնեն մեր մեքենաների վրա։ Առայժմ Ferrari-ի հիբրիդացման ծրագիրը սահմանափակված է լա Ferrari մոդելով, սակայն հետագայում մենք անկասկած կտեսնենք հիբրիդային մոդելներ ևս, ինչպես նաև ամենագնաց Ferrari նույնպես, որպես պատասխան վերջերս հրապարակված աշխարհի ամենաարագընթաց Lamborghini Urus crossover-ին։